Ստեփան Շաքարյան։ Բարև ձեզ, պարոն Շաքարյան։ Բարև ձեզ։ Հրաշալի կոմպոզիտորը, արվեստի վաստակավոր գործիչը, գաղտնիքները շարունակեն բացել, թե շատ չէ։ Ինչպես որ կուզեք։ Պարոն Շաքարյան, չգիտեմ որտեղից սկսեմ։ Եկեք սկսեմ Նարեկացի արվեստի կենտրոնից։ Այո։ Ամսի 25-ին, հոկտեմբերի 25-ին, ժամը 19-ին, փաստեր էլ ունեմ, ահա։ Լուսանկարն շատ լավ է ստացվել։ Այո, այո, նման է ստացվել։ Համերգ կա։ Եկեք մի պատմեք, այդ ինչ համերգ է։ Սա, գիտեք ինչ, եւ համերգ է, եւ հարցազրույց է։ Երեխաները կտան երևի հանդիպում է Ստեփան Շաքարյանի հետ։ Այո, այո, այո։ Դռներն էլ բաց են։ Նարեկացի արվեստի կենտրոնի դռները միշտ բաց են։ Այո, այո, այո։ Ձերի։ Դուք էլ հրավիրում եք։ Տոմսեր չկան։ Տոմսեր չկան։ Դե ուրեմն բոլորը զգանք, տեսնենք ինչ ենք ասում։ Մի ուրիշ, այո։ Այո, այո, այո։ Մի ուրիշ գաղտնիք էլ բաց են։ Այո։ Գաղտնիք, բայց դուք պիտի բացեք։ Ես ուզում եմ իմանալ, եթե հիմա եթերով մեկ հայտարարեմ, որ ամսի 23-ին էլ ձեր ծննդյան օրն է։ Այո։ Ձեր տան դռներն էլ են բաց, որ բոլորս գրոհենք տուն։ Բայց մի տխուր բան էլ ասեմ։ 22-ին մահացել է մեր հանճարեղ Կոմիտասը։ 22-23 ես եմ ծնվել, 24-ը երևի Հանգստյան օրը, 25-ին մեր համերգն է։ Ուրեմն 23-ին չենք, միանգամից 25-ին են գալիս։ Այո, հասկացանք ձեզ, հասկացանք, 25-ին են դեղ ենք։ Պարոն Շաքարյան, մի քիչ պատմեք է, ինչպես եք։ Ինչ եք անում, գրում եք, չեք գրում։ Գիտեք ինչ, ես զգայարաններով եմ ապրում, օրինակ իմ զգացմունքը։ Երաժիշտ, ջազմենը զգայարաններով ապրի։ Այո, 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 այո։ Անհավատալի բաներ եք ասում։ Այո, այո, և գիտեք ինչ, իմ հերոանցյալը, ես որ ուսանող էի Երևանի կոնսերվատորիայում, առաջ գտնվում էր այդ Մատենադարանի Աստյանների մոտ, հա, այդ կոնսերվատորիան փոքր էր ինքնաբանդեն, և մեր կոմպոզիտորների միությունը մի փոքր ներքև էր, հիմա Էլբակյանի թատրոնն է այնտեղ, հա։ Մի խոսքով հանդիպում կազմակերպեցին Արամ Խաչատրյանի հետ, ես որ իմացա, ասեցի անպայման ներկա պիտի լինեմ, ու Արամ Խաչատրյանը պատմում էր Լոնդոնի երաժիշտների մասին, դիրիժորի մասին, հարցեր էին տալիս, պատասխանում էր, հետո ինքը ռուսերեն էր խոսում, դե ռուսերեն էլ ասեմ ինչ է ասել։ Ասմա, շտո էտը մը գվարիմ դա գվարիմ, մոշ բտ մոզկու պակաժտի, այսինքն երաշտություն էլի։ Իսկ խոսենք, երաշտություն ծուշտ։ Այ, այ, իմ հետևից նստած Խորեն Թորջաններ երաշտագետը, մատը ճղտեց մեջքիս գնանվագի, ու դահլիճը լսեց, ծապ տվեցին, ես էլ ուրեմն գնացի ու նվագում էի այն, ինչ որ ես գրում էի այդ ժամանակ, վարիացաներ դաշնամուրի համար։ Մի խոսքով, որ ավարտեցի Արամ Խաչատրյանը ռուսերեն ասեց, «Вот такого студента хочу иметь»։ Եվ դուք դարձաք Արամ Խաչատրյանի ուսանողը։ Եվ տեղափոխվեցի ես արդեն Մոսկվա։ Այդպես է, ձերս գնեցին ներգնացի։ Այո, այո, ձերս բռնեց ու քաշտվեց Մոսկվա։ Ես երջանիկ եմ, որովհետև այդ այնքան գրականություն եմ ընթերցել։ Բայց շատ աշակերտներ չունես Արամ Խաչատրյան։ Չէ, չէ։ Այն ժամանակ 3 հոգի էինք։ Միքայել Տարիվերդիևը, որը գիտեք, Իգոր Կասմաչով ու ես, 3 հոգի ենք, հետո… Որքան սովորեցիք ենք Խաչատրյանի մոտ։ Ես իրամոտ 2 տարի սովորեցի, ասի ինչու, որովհետև Արամ Խաչատրյանը հաճախակի գնում էր գաստրոլների, հյուրախաղերի ու հետո ինքը լատինամերիկյան երկրների երաժշտական բնագավառում ինքը պրեզիդենտ էր։ Հա, այսպես էր, բանդեզին… Նեղացակ գնացիք Լենինգրադ։ Այո, ասում եմ Արամ Իլիչ, դուք որ Արամ Իլիչ, դուք որ գնում եք հյուրախաղերի, մենք ոնց որ թե որբ երեխեք լինենք, էլ ասենք մենակ ռուսուսից չունենք, բան դեզ։ Ասում եմ, ես քեզ հասկանում եմ։ Ուրեմն 4 հատ նամակ գրեց ու վարկեց ինձ Լենինգրադ։ Դե մեկը ռեկտորի, միսը դեկանը եւ այլն։ Հա, մեկ Ուշնարյանին մեր երաժշտ Շաքարյան։ Ես էլի պիտի գամ երաժշտությանը, պիտի գամ ջազին։ Ես ուզում եմ, որ դուք ինձ բացատրեք, ասենք որևէ մեղեդի, ասենք պարզ մեղեդի, ժողովրդական մեղեդի, այո, երբ բաց եղան, գարնան կանաչ դռները, որևէ բան, այո, այդ
ինչպես է հնկարծ պարզ մեղեդին ջազի վերածվում։ Ջազը ինչ այդ սահմանները մեզ բացատրեք։ Այո, ես հիմա ասեմ, էլի օրինակ ես ժամանակին ասել եմ եւ հաղորդում էին, ասում եմ մեր դհոլչիները, ժողգործիքների անսամբլի դհոլչիները չեն զիջում ջազ նվագող հարվածային գործիքների նվագողը, նվագողին չեն զիջում, որովհետև մենք ունենք էլի այդ խարարակ բանը, դհոլի այդ բաները, այդ ռիթմերը ջազային են, բայց անոնը ջազ չի, ուղղակի ժողովրդական գործիքների դհոլի նվագահա, բայց եթե վերցնես սաքսոֆոնի, շեփորի եւ այլն շեփորների եւ այլն գործիքների հետ միասին դհոլչին որ նվագի, կլինի այն ինչ որ ամերիկ։ Նա ջազը ո՞ր է։ Ջազը, գիտեք, ջազը երկու կողմերի, այսինքն սևամորթների եւ սպիտակամորթների սինտեզ է։ Ես միշտ ասել եմ, որ եթե երկու ծառ պատված են, օրինակ լիմոնի ծառը եւ նարնջի ծառը, կդառնա գրեյպֆրուտ, ասում եմ ջազը դա գրեյպֆրուտ է։ Իսկ հայկական ջազը։ Դե հայկական ջազը արդեն Ամերիկա է ցանկացած։ Ջազը ամերիկյան երևույթ է, որովհետեւ այս երկու սկզբունքը Իրանի ու գրեյպֆրուտի խառնուրդը։ Այդ իսկ խառնուրդը տվեց ջազ, որովհետեւ ջազը դա սվինգ է, սվինգը դա մի պաշտ, ոչ թե տան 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 տան, այս այլ սա սևամորթների բնորոշ հատկությունն է, որը հարմոնիայի, եվրոպական հարմոնիան նորից խառնվեց եւ այլն։ Ինքան լավ մեղեդիներ է գրել են Մորգանի խնամի ֆիլմի մեջ, ափերի մեղեդին, մուլտի մեջ են պինգվին վինը որ եկին։ Էդ ինչ պատմություն եք հետևից բերել։ Աստվածուելա գրել եմ։ Դուք հիմա հեռուստայտողներին ես պիտի նաեւ ասեմ, որ դուք ոչ միայն երաժիշտ եք, այլ գյուտարար, մեծ գյուտարար, եւ ես փաստեր ունեմ, հենց այնպես չեմ խոսում։ Հիմա եթե մեր ռեժիսորին խնդրեմ այդ փաստը ներկայացնի, հեռուստատողները տեսնեն, թե մենք ինչ գյուտարալի հետ գործ ունենք։ Հիմա եկեք նայենք այդ նյութը ու հետո կվերադառնանք։ Այո, խնդրեմ։ Իմ գյուտն է, ինչպես ես հասա այս հարմարությանը, այս սարքավորման։ Տեսքից ոնց որ թե վաղ Միրհնադարյան մի սարքավորում է, բայց սա հայլիներ են, այս հայլիների միջոցով ես կարող եմ ուժեղացնել այն լույսը, որը սեղանի վրա լամպե կամ մոմե, այսպես, հա, հագալսը։ Այսպես լույսը կրկնակի երաբատի դառնում է ավելի ուժեղ, քանի որ ես նոտաներ գրելով, նոտաները դժվար է գրել, տողերը ինքան նեղ են, որ շատ անգամ չես տեսնում նոտայի տեղը չես տեսնում, և սա ինձ շատ օգնեց։ Այս վերջերս ես պատվեր ստացա ֆիլհարմոնիայի կենտրոնի կողմից նախերգանք գրելու, գրեցի այդ նախերգանքը այս հարմարանքի միջոցով։ Սա եթե չլիներ, դժվար թե ես գրեի, որովհետև աչքերս չէր տեսնի։ Ես որ ցույց տվեցի այս հարմարանքը իմ ընկերոջ կինոռեժիսոր Գեննադի Մելքոնյանին, նա ժպտաց ու ասեց, դու իմ կինոֆիլմի ոչ թե միայն կոմպոզիտորը կլնես, նաև կլնես լուսավորիչը, այսինքն ասպիտիտել, որ ասում են, հայ, իհարկե սա հումոր է, բայց դե այսպես ապրում ենք։ Եվ ինչպես ստացվեց, որ ես այսպիսի բանը մտածեցի, այսպիսի ուղղությամբ, դե Երկրորդ համաշխարհային պատերազմին, որ ասում են հենդեհող, ես այդ Ղարաբաղցին չեմ, որ ձեռքերը բարձրացնեմ վերև, ես մտածեցի ինչ անեմ, ինչ հարմարանք ստեղծեմ, որպեսզի իմ աշխատանքը գնա առաջ։
Հա, պարոն Շաքարյան, տեսնում եք, չէ՞, փաստեր ունենք ձեր գյուտարարության, մութ տարիներն էին, հիշում եք։ Այո, ոնց չէ, ես պարսկական խանութ կար մեր շուկայի, Պրոսպեկտի շուկայի մոտ, ուրեմն այնտեղ տեսա հայելի, որտը դեմքը խոշորացնում է և սովորական հայելի է, ասեցի, իսկույն միտք առաջացավ, ուրեմն վերեցի տուն, շամպանսկու էլ շիշը, դատարկ շիշը, կապել եմ այնտեղ, ու դուսավորվեց, ես կարողացա ամեն ինչը գրել, նվայել, մի խոսքով երջանիկ մարդ էի, փրկվեցի, փրկվեցի, այո, որովհետև այդ ժամանակ ես պատվեր եմ ստացել, դե ֆրանսիական դեսպանատան պատվեր էր, ես պիտի առարողության, իրենց բացման առարողության համար, ես պիտի երաժշտություն գրեի, և գրեցի, մի խոսքով շատ լավ անցավ, դեսպանուհի ես, դեսպանատան, ուրեմն ինձ ասեց, դուք երևի երկար տարիներ եք ապրել Ֆրանսիայում, հա, ես այդ քվինտետ եմ գրել, հա, ասում եմ ոչ, 10 օր եմ եղել ընդամենը, հա, բայց դե ինչ կապ ունի, ես իմ ականջները վաղուց են լսում, ֆրանսիական երաժշտություն, գերմանական և այլն, այդ ներշնչված վիճակում ես ամեն ինչ կարամ գրեմ։ Պարոն Շաքարյան, այսօր ինձ ստեղծագործական կյանքով եք ապրում և ինչ եք գրում։ Գիտեք, խոստովանեք։ Ես հիմա ասեմ, էլի, ես էսկիզներ եմ անում, այսինք էսկիզները, որը շարունակական կարող են լինել, երբ որ ես պիտի ինչ-որ մի լուրջ գործ գրեմ, բայց այսօր վիճակում ես չգիտեմ, ես կուզեմ, որ հասցե լինի, ինդեքս լինի, այսինք ում համար գրեմ, և ինչ կազմի համար գրեմ, և այլ հասկանում եք, ոչ թե միայն գումարի հարցով, այլ այդ տիպ արժաբանվի։ Այնքան լավ երիտասարդություն ունենք այսօր, իրենց համար գրեք, որոշեք, որ ձեր պատվիրատուն իրենք։ Բայց ով պիտի նվագի։ Նվագող չկա։ Ես, գիտեք ինչ, ես նվագախմբային կոմպոզիտոր եմ, էլի, ես մենակ դաշնակար չեմ, էլի, ես կարող եմ և դաշնամուրի վրա նվագի, բայց ավելի շատ ես սիրում եմ գույների աշխարհ, այսինք նվագախմբային գույների աշխարհ, ոնց որ նկարիչը իվարին։ Եկեք այսպես անենք, այո, ամսի 25-ին Նարեկացի կենտրոնում բոլորս հավաքվում ենք, այո, ժամը 19-ին, և ձեզ հարցեր ենք տալու, այո, խնդրեմ, եկեք նախապատրաստվեք այդ հարցին, թե ինչպես եք պատասխանելու, որտեղ ձեզ պիտի ստիպենք, որ երաժշտություն գրեք հիմա, շատ հետաքրքիր է, Ստեփան Շաքարյանը 83 պիտի դառնանք, 82, բայց ես մի կատակ ունեմ, իմ 50-ը, որ լրացավ, հետո սկսեցի հաշվարկել հակարակողությամբ, հիմա 18 տարեկան եմ։ Դե ուրեմը 18-ամյա Ստեփան Շաքարյանին պիտի հարցնենք և ստիպենք, որ մի երաժշտություն գրի երաժշտության համար, ուրեմն խոստացել եք։ Այո։ Ամսի 25-ին Նարեկացի կենտրոնում հանդիպում ենք ուրեմն։ Այո, բարի։ Եվ շնորհակալություն, որ այսօր էլ մեր հյուրը եղավ։ Շնորհակալություն, որ ինձ հրավիրեցիք ես։ Սիրով ենք հրավիրել։ Այո, գիտեք, այստեղ էստելես հեռուստատեսության ստուդիայում, ես երկար տարիներ աշխատել եմ։ Հիմա եթերից դուրս գանք, մի փոքրիկ էքսկուրսիա ենք անելու, միասին ու կտեսնեք, ինչ հրաշալի է այսօր մեր հանրային հեռուստատեսությունը։ Շատ լավ, իսկ հիմա մենք շարունակենք եթերը։